Արևն արդեն մոտեցել է մայրամուտին Դաշտունյան մեր լռություն էր տիրում Ու միայն վերքերը վիրավոր հողի Հուշում էին որտեղ պատերազմ է գնում Խրամատի մեջ մի պատանի զինվոր կարոտով նամակ էր գրում նա հիշում է տունը հայրենի զվարաշ հայոց լեռներում մի լացի Հայրի սպասիր ինձ Եվ ես կգամ Ես քեզ շատ եմ սիրում Կարոտել եմ ինձ Հայրի ես հիշում եմ Խոսքերեքո Սիրել հողը մեր հայրենի Ես հիշում եմ արցունքները քո Երբ պատմում էիր ջարդերի մասին Ես հիշում եմ տունը մեր բակի Արդին ծերացած Ես հիշում եմ խոխոչն արվակի Ու մանկական խաղերը սանցած Ու լսվեց հրաման մի որոտը գրդած Ծանր արկերի տակ հողը դնքած Ձերքին հրացան Նամակը ծոցում բաց, տղան առաջ նետվեց, ատամները սեղմած Պետք էր անցնել ընդամենը հարյուր, լոկ հարյուր կայ հայրենի հողից Բայց իշկան կարճ են քայլերը խաղաց, և իշկան երկար դաշտում այս կռվի Ու հանկարծ կարծես լռեց ամեն ինչ տղան հնձված, հասկի պես ընկավ Ձեռքերում սեղմած, նամակը ծակված, հայացք ուղղած, կապույտ երկնքի Նա նայում է կապույտ երկնքի Ու հիշում է տունը հայրենի Ու բակի բարդին ծերացած Որի տակ մայրը կսպասի նամակին Արևն արդեն մոտեցել էր մայրամուտին Դաշտումյան մեղ լռություն էր տիրում Ու միայն մահամերձ ընկաց հայորդին Հայոց լեռների երկներ երկում Թրչեի մտքով տուն Ուրի մայրն է արդու Մտքով տուն Ուրի մայրն է արդու